Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների կառավարման ծառայությանը տրամադրվել է 2 նոր եվրոպական ստանդարտների ամենագնաց։ Նոր սարքավորումները զգալիորեն կբարձրացնեն հրշեջների շարժունակությունն ու արդյունավետությունը անտարային հրդեհաշիջման աշխատանքների ժամանակ։ Ներքին գործերի նախարարության արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության ղեկավարի առաջին տեղակալ Լևան Ղիրսիաշվիլին և Վրաստանում Էստոնիայի դեսպան Լեյնա Ղիրսիաշվիլին նոր տեխնիկայի բանալին են հանձնել հրշեջ փրկարարական վարչության Բորժումիի բաժնի հրշեջներին։ Ամենագնաց մեքենաները հրշեջ փրկարարներին են հանձնվել Բորժումիի զարգացման խմբի և արտակարգ իրավիճակների կառավարման ծառայության համատեղ ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը ֆինանսավորվել է Եվրոպական միության կողմից Բորժումիի զարգացման խմբի և Էստոնական կամավոր փրկարարների ասոցիացիայի դրամաշնորի ներքո և նպատակ ունի բարձրացնել Բորժումիի քաղաքապետարանում անտարային հրդեհների կանխարգելման և արձագանքման արդյունավետությունը։